Ողջույն սիրելիներս։ Բարև ձեզ։ Ողջունում ենք ձեզ, մենք շատ լավ ենք, հուսով եմ դուք էլ եք շատ լավ։ Դուրս ենք եկել տանից ու գնում ենք իհարկե խանութ։ Չէ, չէ, կարելի է ուրիշ ձև մտածել, ասել, Գագոն այսօր էլի ազատ է, բռնել ենք Գագոնին։ Չէ, գնում ենք խանութ, մի քանի գնումներ կատարելու, և բնականաբար դուք էլ մեզ հետ գալիս եք, սիրելիներս։ Ու առիթից օգտվելով ուզում եմ մեկ անգամ ևս բոլորիցդ մեր շնորհակալությունը հայտնել ձեր լավ, լավ, լավ խոսքերի, ժողովուրդ ջան, անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, սիրում ու հարգում եմ բոլորիդ։ Դե գնացինք միասին խանութ, սիրելիներս, գնում ենք սկզբից Մերկադոնա։ Տեսնենք այսօր ինչ ենք գնելու։ Գեղեցիկ է, չէ՞, արդեն։ Շատ։ Սիրուն է այս ճանապարհը, որ այս ճանապարհով գնում ենք։ Ծառերը արդեն կանաչել է, ծաղկել է։ Ամենասիրուն ժամանակահատվածներից է։ Ժողովուրդ, մենք ձեզ խաբեցինք։ Եկանք ոչ թե առաջինը Մերկադոնա, այլ ճանապարհին էր Lidl-ը, որոշեցինք Lidl մտնենք։ Տեսնենք Lidl-ում ինչ կա, չկա, նոր Մերկադոնայում արդեն գիտենք ինչ կա։ Այստեղից երևի ջուրը բանկի, չգիտեմ։ Մի խոսքով տեսնենք, դուք էլ մեզ հետ միասին կտեսնենք ինչ կա Lidl-ում։ Վարդերը, վարդերը։ Սան Ջորդիի վարդերը արդեն բերել են։ Ասեմ Սան Ջորդիի վարդերը բերել են արդեն։ Բանան տեսնենք լավն ա գա։ Lidl-ում բանանը 1.05, եթե այստեղի հաճախորդ ենք։ Բայց լավ է, էսի լավը չեմ ջոկել, տես։ Վառված է սա, մի տեսակ։ Բայց շատ հասատ է, չէ, չէ, չէ։ Արի տակերից նայենք։ Լավ է, ոնց որ։ Արդեն լավ է, չէ, դրա համար էլ էժանացրել են։ Ամառ է, արդեն շոգակ։ Մի քիչ է կանաչ հատ վերցնենք, որ մի օրում հասնելու է։ Տես։ Մի քիչ դժվարությամբ, բայց ջոկեցինք։ Կա փոքրը, կա։ Հա, փոքրը վերցրու, որ հո ինչ լավ փոքր է աղցանի համար։ Վերջապես սարքելու ենք այդ աղցանը։ Լավ է, էսի փոքր է։ Ելակ վերցնում ես։ Շատ լավն էր տեղի ելակը իմիջիայլոց։ Համով էր։ Տեսնենք։ Մի քիչ լավ ընտրենք։ Համով էր։ Գնացինք առաջ։ Կարող է մանդարինը լավն է ստեղ։ Այստեղ մի քիչ շոկենք։ Խնդիր Մերկադոնայից կվերցնենք։ Շտա հինգշաբթի շուկա կա, բայց երևի չենք գնա։ Ստեղ էլ կար բանան։ Վերցնենք էս կաթնաշարից։ Բանան վերևը։ Այստեղ է Lidl-ի տնտեսական բաժինը։ Փոքր է։ Փոքր է։ Բանի առած եմ, ալկա, չէ, ինչից։ Ակսիոնից առած այնքան լավն էր։ Ջիրոքսոնը բարձր, բարձր, բարձր է։ Հետաքրքիր բան է, գիտես։ Կշեռք։ Հա։ Հա։ Փոքրիկ գորգերն է տապակի մեջ դնելու համար։ Դա բաներ կա, հա։ Այստեղ մենակ էս էլ է, բայց հա լավ է։ Պետք է գնաս վերես։ Գնամ բերեմ։ Չէ։ Ուզում ես մի գնա։ Հեռախոսով, հա, ապահովության համար գնա, բայց հեռախոսով է կարանք վճարենք։ Սպասենք ուրեմն, մենք մի քիչ շարժենք, մինչև Գագոն կգամ։ Տեսնենք կակաչներ կա այստեղ։ Կակաչներ կան։ Ճիշտ է, մանր է, բայց կա։ Հա, զգացվում է ժողովուրդ, որ թարմ չի։ Էսի ա։ Կակոնգա, տեսնեմ իմ համար գնում է կակաչներ։ Էս էլ պատրաստվում է Սան Ջորդիին, այսպես վարդեր են նվիրում կանանց։ Շատ գեղեցիկ տոն է։ Գագ, իմ համար կակաչներ առնում ես։ Անշուշտ, սիրելիս։ Բայց լավ, դու լավ կջոկես, ես գիտեմ։ Ես քեզի հիմա որ ասեմ, ավելի Հələ իմ լավ է ես հետևը նայ, դեղինը կա, հո լավն է, բուջուկ, Ես? այ դրանք, հա։ Սա թարմ է, չեմ կարծում նայ հələ։ Չէ, դու լավ չէ։ Լավը Այս չես արեքանք կարում։ ուրիշ տեղից առնել, հա քո համար։ Լավ, ես էլ տեսա, որ բացված արդեն թարամած է։ Մենք չենք կարում այս Lidl-ի կակաչները թարմ վիճակում գտնենք։ Լավ։ Չառանք։ Չէ, գնացինք։ Չառանք։ Այդ ինչ է։ Հա, Իր անունը տաբակոս է, բայց եսում տաբակոսը չէ։ Արի գնացինք։ շրջվեցինք։ Ուղիղ։ Չէ, չեմ գնացել այտենց։ Մի գնանք, տեսնենք ինչ կա, չկա։ Ջրերի բաժինն է։ Սունկի սալատի համար մեզ կարող է բիբար պետք լինի։ Ունենք։ Ունենք, ունենք։ Այստեղ հունական շաբաթ է, այնպես ասեմ, ու ամեն ինչ հունական ապրանքներ են։ Ինչ է, կոզինախ։ Այ մենք փորձենք։ Տեսնենք հունական կոզինախը ոնց է լինում։ Լավն է թե չէ։ Էսի պղպեղն է, պանիր է մեջը։ Չէ, պղպեղի մեջ է պանիրն է, փոքրիկ պղպեղներ են։ Այս ինչ է։ Էլի կոզինախ։ Հա։ Էսի բանով է, քունջութով է։ Տարբեր են, գիտես կա, արի էսի վերցրու։ Էսի հատապտուղներով է, հատապտուղով է։ Հա, տարբեր են։ Էս էլ է հատապտուղով։ Լավ։ Գնացինք։ Այստեղ որոշեցինք այստեղից էլ ջուր գնենք։ Այստեղ բաժին է, որ երևի մեզ պետք չի այստեղից Lidl-ից։ Այստեղ մոտեցել ենք ինքնասպասարկման դրամարկղը։ Որը մենք մեզ սպասարկում ենք։ կոչվեց։ Վերջ չէ, ինչ-որ բան թողեցիր մեջը, թե տոպրակը։ Ա, չէ, դա թե տոպրակ էր։ Ապլիկացիա։ Ժողովուրդ ջան, դուրս եկանք Lidl-ից, հիմա, այ հիմա գնում ենք Մերկադոնա։ Գնանք մի փոքր էլ գնումներ Մերկադոնայից կատարենք ու գնանք արդեն տուն։ Մեզ մոտ, ահա, շոգակը քանի աստիճան է։ 27։ 27 աստիճան է, բայց արևի տակ ավելի շատ կլինի, ահա որ տոթ է, ժողովուրդ։ Այստեղի համար 27-ը շատ է արդեն, շոգ է արդեն։ Ու խոսքով գնացինք Մերկադոնա։ Լավ ա գոնե խանութներում հով ա։ Հույս ունենք, այսօր էլ շատ մարդ չի լինելու, չնայած ժամը 3-ն ա լինում, բայց կարող է և այդքան շատ մարդ չլինի, էլի։ Ներքևը նայենք հիմա։ Վերևում այդքան մարդ չկա։ Վերևում չկար, հա, ասում տեղ շատ կար։ Շոգ ա կարող, բոլորը ներքև են կանգնած տան։ Չէ, այդքան մարդ չկա։ Ավելի լավ։ Լավ ա, ոնց որ։ Ահա, մարդ չկա, կարելի ասել։ Ինչի տեղ է։ Տիլեշկեքի։ Ահա, ճիշտ է։ Այս դիմացն էր, չէ՞, այն ժամանակ տարել են։ Մի քանի օր ա չենք եկել այստեղ։ Բա, տենում ես ինչեր ենք բաց թողել։ Մի երկու-երեք օր ա չենք եկել։ Չէ, մի 4 օր կլինի չենք եկել, բայց տեղափոխություն են կատարել։ Որ տեղափոխել են, տարբերություն կա։ Մեքենայի տեղն էլ մեր մեքենայի տեղ բերել են, կառոնել են, կանգնեցրել։ Սայլակները։ Ու վերև դեպի Մերկադոնա։ Այստեղ արդեն հավի կրծքամիս վերցրեցինք, քանի որ զեղչերման բան չէին կարող չվերցնել, մենք էլ պետք չէր վերցրեցինք։ Այստեղ զեղչեր ա, բայց մենք արդեն խոզի միս առել ենք։ Մերկադոնա, Lidl-ից։ Ինչ անենք հետը։ Վերցրու։ Հավի բուդ։ Վերցրու։ Երկու հատ։ Վերցրու։ Այսօր ոնց որ մեր սայլակը դեռ հավով ա լցվել։ Այստեղ մի հատ սերուցք վերցնենք խմորեղենի համար։ Մինչև օգոստոս ժամկետի մեջ է։ Մի հատ ետևից։ Մի հատ սև հաց գնենք։ Կակ մածուն վերցրու, այն Դանոնից վերցրու, Դանոնը լավն էր։ Ավելի արդեն պետք ա գալիս մածունը, դու կարող ես սպաս սարքենք։ Բնական յոգուրտ էլ գնացինք, յոգուրտ վերցնենք։ Իմ կակաչի տեղը յոգուրտ վերցրել։ Կակաչի տեղը յոգուրտ է սառնում։ Վերցրել։ Անանաս, այ այդտեղից կակ։ Հետա։ Ես։ Այո։ Առաջի անգամ տենում եմ, որ գրած է անանաս։ Հա, միշտ պինյա է, Պինյա, հենա, գրած է պինյա, բայց անանաս Այս մեկը չգիտեմ ինչ լեզվով է, բայց իսպաներեն պինյա է։ Սրանից։ Ահա, այդ հատապտուղներից համով է, այս սրա մանգոն էլ է համով կակ։ Մանգո, մի հատ է կարելի է այս սրանից վերցնել։ Սալորաչիր։ Սալորաչիր։ Վերցրեցինք յոգուրտը, անցանք։ Էդի չգիտեմ, չեմ փորձել, կրեմոսո է։ Անցանք այս բաժինը։ տրամադրում։ Կարող է մաման մտափոխվի, մի անգամ էլ Գաչ, հա։ Որ շատ խնդրենք։ Ալյուր վերցնենք։ Հա։ Մի հատ ալյուր, աղ պետք է վերցնենք անհրաժեշտ մթերքներից։ Մենք վերցնենք։ Աղը ես վերցնեմ։ Շաքարը ենք։ Արի մի հատ վերցնենք։ Համենայն դեպս։ Այստեղ դորադո ձուկ ենք գնում։ Քանի Գագոն ձուկն է ընտրում, այստեղ էլ սառեցված ձկնատեսակներն ա նայենք։ Տորտիաներից վերցնենք, շատ համով է ստացվում, կեսադիլիա, տակոս, շատ համով է լինում։ Այստեղ ինձ տնտեսական գնումներ ա պետք, մի հատ սրանից վերցնեմ։ Տեսնեմ, հա, ժավել պետք է վերցնեմ։ Գագոն ուր մնաց սայլակով։ Փնտրենք, տեսնենք ուր ա Գագոն։ Այս ուր է իր մնացել։ Լոբի վերցրեցի։ Հա, լոբի կարմիր, հա, ահա ձևացված է այսպես լոբի։ Կարմիր ու սպիտակ։ Արի ժավել վերցնենք։ Չէ, մի հատ այ սրանից էլ այս վերևի զուգարանի։ Մի հատ դրանից, մի հատ ժավել, սովորական ժավելից։ Քանի հիշում եմ, հետո գնում եմ տուն, մոռանում եմ, որ ինչ էի։ Որը վերցնենք։ Այս կանաչը վերցրու։ Հա, ֆերի։ Ֆերի վերցնենք ստեղից, հա, չունենք էլ։ Այս էլ ֆերի։ Մի հատ էլ զուգարանի հոտ։ Ասա ես էլ հետևից վերցնեմ։ Արդեն բնավորություն է հետի ժողովուրդ։ Շամպուրներս են մնաց առանց բանալու։ Հա, շամպուրների համար ես վերցնում։ Ես քեզ կտամ մի հատ, եթե շամպուրիդ համար։ Լավ, վերցրու, չէ, տուր դե լավ պետք գալիս։ Ասեմ, հիշեմ էլ ինչեր մեզ պետք, որ տեսնում եմ, այդ ժամանակ եմ հիշում ժողովուրդ։ Մի հատ արի սենց շարքերով անցնենք, որ հիշենք, ինչ ա մեզ պետք։ Տեղափոխություն են արել, հա։ Շուտ են Մերկադոնայում տեղափոխություն անում։ Հիմա տեսնենք ստեղ ամենաջուր ինչ կա։ Այստեղ մասկարպոնե մուզը մոռացել էի, գիտեք, ուզում եմ ինչ-որ սիրուն բան թխեմ, կարամ և սերուցքային պաներով կրեմ անում և մասկարպոնեով, բայց չգիտեմ ինչի որոշել եմ մասկարպոնեով։ Այ էս ա, գտանք։ Չէ, քունիս ժամկետի մեջ ա, մինչև այդ հաստատ կօգտագործեմ, չէ, սա 27.05 ա, իմ վերցրածը հունիս էր, վայ, ժողովուրդ, ահա, սա էլ ամսի 1 ա, հաստատ կօգտագործեմ, թող ամենայն դեպս երկու հատ լինի։ Մի հատ էս բրից վերցնենք։ Ճիշտ ա, պրեզիդենտի բրին ամենալավն ա, բայց մեր Մերկադոնայում, ոյ, չկա։ Սա էլ վատը չի, ոչինչ։ Ահա, սրանից։ Այսօր մաքրության օր էր, որ խանութը գնացինք, մաքրում էին։ Լիդլում էլ էին մաքրում, Մերկադոնայում էլ, դուրս եկանք, ժողովուրդ ջան, ու գնում ենք տուն։ Վերջապես։ Տանը ցույց կտամ, թե ինչ գնացինք։ Գնացինք տուն, հոգնած արդեն։ Չգիտեմ, երևի շոկն է, մի տեսակ են, որ բժժում ես, այդ վիճակն է։ Գնանք տուն, մի քիչ թարմանանք։ Dicen que el tiempo lo cura todo, pero el tuyo ni siquiera empezó. Yo te vi solo en un pensamiento y aún así algo en mi pecho se rompió. Te imaginé caminando a mi lado por la ciudad al caer la luz. Dos cafés, una charla tranquila, tu sonrisa dibujándome la cruz. Y desde entonces cada esquina me recuerda lo que nunca sucedió. Ժողովուրդ ջան, մենք տուն ենք եկել ու հարսուկիսուր անցանք մեր դժվար գործին։ Դասավորելը, գնելը հեշտ է, մնում է դասավորելը։ Հիմա ձեզ է ցույց տամ, թե ինչ գնեցինք։ Հա, հեսա բաղնիքին առանձին կտանենք։ Հեսա այստեղ ժավել տեսակ արդեն էլ ցույց չեմ տալիս, հեղուկները, մաքրման միջոցները։ Այստեղ սերուցք գնեցի կրեմ պատրաստելու համար, խնձոր, մանդարին, խնձոր, մանդարին, այստեղ Գագոն կարմիր ու սպիտակ լոբի համեղ աղցան է ստացվում, այսպես խառը, սա սոխ, սոխը վերցնեմ։ Հա, այստեղ ձուկ ենք գնել, դորադա ձուկ գնեցինք, հիմա սա պետք է մաքրվի, հունական յոգուրտ, այստեղ տորտիաները մեքսիկական, երկու տուփը հունական յոգուրտը, այստեղ ալյուր, ահա, այս անկյուն դնենք, որ այստեղ յոգուրտ, սովորական յոգուրտ, սա սալորաչրի է, սա էլ մյուսն է, լոբի մյուսն է, կարմիր լոբին է, մասկարպոնե եմ գնել, էլի աղցանի կրեմի համար, կրեմի համար շատ լավ է ստացվում։ Այստեղ այսպիսի պանիրների տեսականի է։ Հա, այստեղ աղը տոպրակը ընկավ, երևի, այ, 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 բացվել է։ Մի րոպե, էս ինչ փնթիություն արեցինք։ Ահա, այստեղից պատռվել է։ Ես աղը զգույշ դնեմ այս կողմի վրա։ Հեսա կռիվ ենք անելու, աղը թափվեց։ Ոչ, բանի ուշադրություն չդարձնեմ։ Հա, գիտեմ։ Հավի բոդիկները, բուդը իր վերև, էս ներքևի մասով, ճիշտն ասած, մտադրություն չունեինք այդքան, բայց էժանացել էր, որոշեցինք, որ ինչի զուր տեղը չգնենք։ Օգտվենք գոնե մի անգամ։ Ահա, այստեղ մասկարպոնեի երկրորդն է, այսպես աղը համենայն դեպս, մի րոպե այս ձեռքով անեմ։ Ահա, համենայն դեպս խաչ էինք, չէ, անում։ Այստեղ ամանները լվալու հեղուկ։ Այստեղ մուշմուլա, հա, իսպաներեն միսպերոյա, սա արդեն սեզոնն է։ Սա ֆլամա, սիրողները գիտեն արդեն, ես որ ասեմ շատ սիրում եմ, չէ։ Այստեղ յոգուրտների տեսականի։ 0% ամենահիմար յոգուրտը։ Խի, ինչի՞։ Որովհետև դրա մեջ թույնը շատ է։ Բա առանց շաքար, առանց յուղերի, ոչ մի բան 0 տոկոս։ Սա բացի թույնից։ Մանգոյի է, սա մեր թթվասերին շատ նման է։ Սա Այստեղ Lidl եւ Mercadona խանութները խառն են ցույց տալիս, որտեւ տոպրակների մեջ խառն ա եղել, խառնվել է, սա Lidl-ից ենք հաստատ գնել, դա հիշում եմ։ Մանր սունկ, որպեսզի աղցան պատրաստենք ու առանձին կնկարեմ, դա շատ համեղ աղցան է ստացվում։ Սա թթվասերի մյուսն է, այստեղ ելակ, Lidl-ի ելակը շատ համով էր։ Ահա։ Այստեղ հունական շաբաթ էր Lidl-ում, այստեղ կոզինախներ։ Կոզինախ, բրի պանիր, չերի լոլիկ։ Սա մածուն Դանոնի։ Այստեղ երկու տուփ հավի կրծքամիս, նորից էլ էժանացել էր, որոշեցինք ինչի առիթից չօգտվենք։ Եկա վերցնելու ենք, եթե այս շաբաթ, ապա չէ, եթե այս շաբաթ չվերցնենք, մյուս շաբաթ ենք վերցնելու, ավելի լավ էր հիմա վերցնենք։ Սա էլ էլի հավի բդիկները։ Այս անգամ հավը ակցիայով են գնել, էս ինչ բաներ։ Չերի լոլիկ, որը շատ համով է, սա այս տեսակը։ Կարագ, Մերկադոնայի կարագը շատ չեմ հավանում, բայց Lidl-ից մոռացան գնեինք, Մերկադոնայից գնեցինք, սա էլ մածունի մյուսն է։ Սա էլի տնտեսական, այս մի կողմում դնեմ, որ տանեմ, սա կաթնաշոռ է, շատ համով է, չգիտեմ, մենք շատ ենք հավանում բոլորս, իսկություն էլ հավանել է։ Այստեղ բանան, բոնոն, մի ամբողջ կապ բանաններ։ Սա կաթնաշոռի մնացածը, սեղանի շոր, շաքարավազ, հա, խոզի միս, սա վզի միսն է ու բավականին լավն է, հաջող է լինում, շատ փափուկ է լինում։ Այսպես երկու կտոր խոզի միս, այստեղ էլ կիվի։ Ժողովուրդ ջան, այսքանն էին մեր գնումները, հիմա այս ամբողջը տեղավորենք, մաքրենք, հավաքենք, նորից կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, նստել ենք պատշգամբում ու հիշեցի, որ իմ կիսուրից հարցրել էիք, կիսուրից հարցրել էիք ռոզմարինի շաքարի համար բաղադրատոմսը։ Մենակ ռոզմարինը չէ, իմ կիսուրը էլի է բաղադրատոմս ունի բանով, դափնոտերևով։ Հեսա ես խոսքը փոխանցեմ իրեն, ինտերվյու եմ վերցնում, ժողովուրդ։ Մամ, հիմա դե մարդկանց ասա ինչ ես անում։ Հեսա այստեղ սարքել է, հա, երեկ։ Հա, էսի թեյն է։ Թեյ է սարքել։ Ռոզմարինով, շաքար իջացնելու համար։ Ահա, ռոզմարինով շաքար իջացնում է։ Ինչ ասում։ Երկու ճաշիկ գցում ես ռոզմարինը եւ եռացրած ջուրը լցնում ես վրեն, պարտադիր չի, լավ եռա, 80 աստիճանի տակ, լցնում ես վրեն, թողում ես 3 ժամ թմրվում է ու կես-կես խմում ես, կես բաժակ։ Մեկը մի քիչ է մեխակի էր, չէ՞ լինում։ Մեխակ էլ եմ գցում կամ լիմոն եմ գցում, նայած բանի ժամանակին։ Սրանք շատ օգտակար է, շաքարը իջացնում է եւ մեխակը, եւ դափնոտերևը։ Նմանն անում եմ դափնոտերևի հետ։ Նույնը դափնոտերևի։ Հա, 3-4 դափնոտերև գցում եմ էլի նոր եռման ջրի մեջ, էլի մեխակով, թրմվում է ու էլի ընթացքում խմում եմ։ Երբ որ հիշում եմ։ Լավ էր, երբ որ հիշում եմ։ Դեմս դրած է կուխնյայում, անես Հա, չի որ, հա։ պատրաստ դրած է։ Ես էս դրել եմ, որ արմատներ տա, հողի մեջ։ Կար այսօր, պետք է, այ մոռացանք, Lidl-ում կար, հա։ Հա? Հա, մյուս անգամ որ գնամ կառնեմ։ Հա։ Lidl-ում կար։ Մոռացանք, էլ էի կակաչներով ռոզմարինը մոռացա։ Նույնը անում է ժողովուրդ մազերի համար, զեյթունի ձեթի մեջ ես, չէ՞, լցնում։ Հա, զեյթունի ձեթի մեջ եմ լցնում, թողում եմ մի շաբաթ լավ թմրվում է, մութ տեղ։ Մութ տեղ, ահա։ Հա։ Հետո քամում ես կամ կարող ես չքամել, թողես մանը մեջը։ Գցում ես մազերիդ արմատներին, լավ տրորում ես, ինչքան ժամանակ ունես, թողնում ես։ Չունես, գոնե կես ժամ անպայման պիտի թողես։ Ու լվանում ես։ Շատ արագ աճեցնում է մազերը։ Համենայն դեպս հաստատ օգուտ է տալու, որովհետև այնց բանա, Այստեղ որ նենց չի, որ ես իմ ինչ քիմիա ենք օգտագործում։ Որ վնասակար է, այստեղ վնասակար բան Մենակ չկա։ բնական է։ Բոլորը օգտակար է։ Այսքանն էին իմ սկիսուր մայրիկի բաղադրատոմսերը, ժողովուրդ ջան։ Ես շատ կանաչիներ եմ օգտագործում։ Ես զանգեզուր, եղինջ, ինչ բանը, մեխուր։ Ուտում եմ բոլորը։ Հա, համենայն դեպս շաքարին այդ ամեն ինչը լավ է։ Իհարկե։ Ու երևի այս դրական լավ նոտայից էլ, առողջարական նոտայից էլ, նոտայով էլ ավարտենք մեր այսօրվա վլոգը ու ինչպես միշտ ցանկանում ենք, որպեսզի մնաք բարյավ եւ խաղաղ, այո, լավ լինեք, առողջ լինեք, ամենակարևորը, իսկ լայքերը չմոռանաք, ժողովուրդ ջան։ Ստեսցուն ենք ասում։ Լավ մնացեք։ Հա, մեկ է մոռացա, անունդ էին հարցրել, ասում էին կներեք, չգիտենք ձեր սկեսուրի։ Իմ սկեսուրի անունը Լյուբա է։ Հարցրել էին։ Հայերեն թարգմանությամբ սեր։ Սեր։ Տեսնում եք, ինչ սկեսուր ունեմ։ Դե, ասում ենք հաջողություն, ժողովուրդ ջան։ Բաչիկներ։